Բարերի կոսերի հերոստատիտողներ, եթերում Araqelutyun հերոստատ ծրագրի հարթոգ թողարկումն է, ես Բալաբեկ Վարսամյանն եմ։ Հարգելներս, մոտիկանում է ապրիլ 24-ը, եւ բոլորդ գիտեք, որ ողջ հայությունը աշխարի բոլոր ծայրամասերում պետք է ոգեկոչեն հարյուրամյակը, եւ Միացյալ Նահանգներն էլ իր հերթին պետք է յուրովի ուրեմն ոգեկոչի այդ օրը։ Այս կապակցությամբ այսօրվա Araqelutyun հյուրն է Ամերիկայի Միացյալ Նահանգների Արևմտյան շրջանի ցեղասպանության հարյուրամյակի ոգեկոչման մարմնի անդամ Ավետիկ Իզմիրյանը։ Հարգանքներս, Ավետիկ, ինչպե՞ս եք։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, բարգասու։ Խորին շնորհակալություն ցեմ հայցում հրավերք ընդունելու համար եւ ուրախ եմ ձեզ տեսնելու մեր տաղավարի ծիրան ներս։ Նմանավես եւ շնորհակալ եմ, որ աս արիտը դնձայեք, որպեսզի կարողանանք վետիգած դերությունները փոխանցել հերոստատի դրոններն։ Գիտեք, ճիշտ ասած, մեր հերոստա դիտողները եւ նաեւ ռադիո լսողները, որոնք որ շատ-շատ են, այսպես ասած, թե եվրոպական երկրներից մի շարք, թե արաբական մի շարք երկրներում, որտեղ որ հայկական գաղութները, հայկական համայնքները կան, ռադիոյի միջոցով լսում են մեզ։ Եվ Միացյալ Նահանգների մեր համայնքը սրտատրոպ սպասում էր Միացյալ Մարմնից որևէ մեկին, որպեսզի տեղեկատվություն տա, լուսաբանի, թե հատկապես ապրիլի 24-ի օրը ինչ էր պետք է տեղի ունենա։ Գիտենք, որ բազմաթիվ միջոցառումներ կան, եւ կրկին ուրախ եմ, որ դուք եք ներկայացնում այսօրվա այդ մարմինը, եւ հստակորեն ավելի կարող ենք լուսաբանել մեր հանրությանը։ Լավ, բազմաթիվ են միջոցառումները, ես կգնամ հիմնական միջոցառումները ցեզի ներկայացնել, սակայն ապրիլի 24-ի ուրեմն օրվա ընթացքում միակ մեկ միջոցառում դեպի դրնա, ինչ որ արդարության կայլարշավն է։ Այսինքն այդ օրվա ընթացքին միակ միջոցառումը կայլարշավն է։ Նաև ունենք էկումենիկ արարողություն, որ դեպի դրնա ապրիլի 14-ին Լոս Անջելեսի Գատողիգե Մայր դաջարի մեջ ուր ներգավիդի կտնվի մոտավորապես 3000 ներգաներ, հյուրեր, քաղաքական թեմքեր, եւ ապրիլ 23-ի երեկոյան դեպիդ ունենա Սուրբ Եվամահ բադարակ, մասնակցության բոլոր հայ հարևանություններուն Սրբո Ղևոնդյանց մայր դաջարի մեջ, ինչպես ասի արդարության կայլարշավը ապրիլ 24-ին, որ փոքրիկ Հայաստանեն ժողովուրդը պիտի գալի դեպի թրկական հիբադոսարան, ապրիլ 25-ին ոգեգոչում Մոնտեբելոյի ցեղասպանության ուշարձան, հուշ երեկո ապրիլ 26-ին կազմակերպությամբ Գլենդելի քաղաքապետության եւ հայոց ցեղասպանության թանգարանի գառուցման այդ նախաձեռնության բացում, այսինքն հիմնակարը, որ պիտի ձեռնվի մայիս ամսվա ընթացքին։ Ընկերավետիկ, ապրիլի 24-ի քայլարշավը կամ այդ ձեռնարկը ինչպիսի բնույթ պետք է կրի։ Արդեն պատկերացնում ենք, ինչ բազմահոց, բազմահազար ժողովուրդ, խնդրենք ավելի լուսաբանենք, որտեղից պետք է սկսվի քայլարշավը, դեպի ուր, ինչ միջոցներով։ Բազմահազար, եթե ասեք, մեր ակնկալությունն է, որ 50-100,000 ներգաներ կտնվին, նվազագույնը 50, բայց մենք ակնկալենք, որ 100,000 ժողովուրդ մասնակցի։ Անշուշտ այդ քայլարշավին քաղաքական թեմքեր պիտի մասնակցին, տարբեր ազգերու ներգայացուցիչներ, հայ վարժարաններու աշակերտությունը, սկաուտները, գղերական տասը, գազմագերբություններ ու ներգայացուցիչները եւ համայն Լոս Անջելեսի հայությունը, ադիկոնը մեր պապակն է։ Միացյալ այս քայլարշավը, որոնք մասնակցին քաղաքի բոլոր գազմագերբությունները, ի բացարիալ նախորդ տարիներուն, երբ օրինակ փոքրիկ Արմենիայի մեջ մի ուգես մայլ քալելու փոխարեն եւ օրինակ ինչպես Թուրքիո հիբադոսարանի արջև հազարավոր ներգաներով ցույց կազմակերպվեր, անոր փոխարեն այս տարի քայլարշավը Միացյալ քայլարշավը պիտի լա, պիտի սկսի փոքրիկ Արմենիայեն եւ պիտի շարունակե մինչև Թուրքիո հիբադոսարանի արջև։ Այդ ընդհանուր
ճամփան մոտավորապես 6 մղոն է, 6 մայլ։ Եվ ակնկալությունն է, որ բոլորն ալ մասնակցին եւ այդ 6 մղոնները քալեն։ Անկեր Ավետիկ, 6 մղոն քայլելը դա շատ դժվարին կարելի ասել արարողություն է։ Եվ գիտենք բոլորս, որ այդ քայլարշավին մասնակցում են թե մեծերը, թե փոքրերը, եւ մեր հայրենակիցները նաեւ կրտսեր երեխաներն են բերում։ Ինչպես եք պատկերացնում նրանց անվտանգության վիճակը։ Ամենափոքր թեկուզ հաց, ջուր կամ առողջության հետ կապված, աստված մի արածը, եթե որևէ մի տեսակի արկածներ լինեն, նախատեսված ամեն ինչ։ Այո, ամենը նախատեսված է ամենայն մանրամասնությամբ, ապահովությունը ամեն տեսանյունի դիտված, նախ ապահովությունը անշուշտ պետական հաստատություններու կողմ է եւ ոստիկանական հաստատություններու կողմ է։ Նաեւ մենք պիտի ունենանք ավելի քան 500 երիտասարդ հսկիչներ, որոնք ամբողջ քայլարշավի դեպոթյան պիտի ընկերանան ժողովրդին եւ անշուշտ ժողովրդի կարիքներուն ալ պիտի հասնեն։ Պիտի ունենանք ամեն մեկ մողոն բժշկական օգնության կետրոններ, ambulance դրություն, նաև ճուր դրամատրելի բիդի լաժողորդին եւ փոքր սնունդներ։ Գրնամ ասել, որ բոլոր մանրամասնությունները, հավանականությունները, նաև Լոս Անջելեսի քաղաքապետարանի հետ իրենց մասնակիցած, ուրեմն փնակավարի ներգրավուցիչներու հետ միասին, որոնք սովոր են մարաթոններով եւ դարբեր քայլարշավներով Լոս Անջելեսի մեջ դերի ունենա, եւ անշուշտ ամենը բիթերացեվով դասավորված է, որպեսի ժողովուրդը ապահովս կա։ Գրավետիկ, 6 մղոն քայլելը, գիտեմ, որ վաղուց քաղաքականության մեջ եք եւ յուրաքանչյուր քայլ իր նպատակ ունի։ Այդ 6 մղոնը քայլելու process-ը ինչ եւ ում ունենք ասելու։ Այսինքն ինչի համար հենց այդ տեսակի ակցիա։ Արդեն անունը քայլարշավին արդարության քայլարշավ է։ Անշուշտ մենք արդարություն կբանջենք, փողոքի քայլարշավ է, փողոք Թուրքիոյ իշխանություններու թեմ, բանջք մեր անժամանցելի իրավունքներու իրականացման, դե բապար այդ է, եւ նաեւ անշուշտ միշտ մենք ապրիլ 24-ին հարկանք կմատուցենք մեր 1.5 միլիոն նահատակներով, սակայն այդ հարկանքը մատուցելու նույն ժամանակ մենք կփողոքենք, որովհետեւ առանց փողոքի, առանց պայքարի մենք երբեք պիտի չկարողանանք մեր իրավունքները ստանալ։ Ձեր զրույցի մեջ ասացիք, որ նաեւ լինելու են օտարներ։ Օտարներ ում ենք ակնկալում, այն երկրների ներկայացուցիչներին, որոնք որ եւս ունեցել են ցեղասպանություններ, թե քաղաքական տարբեր բնույթի գործիչներ։ Երկուստեք, այսինքն նախ ուրիշ ասկերու ներկայ, տարբեր ասկերու ներկայացուցիչներ, որոնք նաեւ ենթակա եղած են ցեղասպանության, տարբեր ցեղասպանություններու, pedagogan ներկայացուցիչներ եւ անշուշտ մեր համայնքը։ Մինչ օրս ես ինքս 14 տարի ապրում եմ Միացյալ Նահանգներում եւ ամեն տարի մասնակցել եմ այդ քայլարշավներին, եւ չեմ տեսել պետության կողմից կամ լրատվամիջոցների կողմից ամերիկյան այն ուժգին ռոպագանդումը, որը պետք էր լիներ։ Կարծում եք այս տարի ավելի հզոր կլինի, կամ կարծում եք այս տարի, քանի որ միջամուխ են նաեւ տեղական իշխանությունները, մի այլ բնույթի կգրի, թե կարող է կնարեք Թուրքիայի կառավարությունը կրկին վարձեն տարբեր հեռուստակայաններին, որպեսզի ցուցադրեն կամ ավելի մեծ շուկ չդա։ Վստահ եմ, որ այդ մեդեվիդնա, որովհետև այս քայլարշավը նախընթաց դիլա, եւ բարձր մագարտակի քաղաքական դեմքերու ներգայությունը նաեւ այս բարակային բիդի ապահովեն, որ հեռուստակայությունը թերթերը
ներգակտ նվին եւ ցեղում արսական կեն այս կայարշալը անկեր ավետիկ մինչ օրս մեր հայ երիտասարդները կամ ընդհանրապես հայությունը մի այլ կարգի էր դուրս գալի նմանատիպ ուրեմն քայլարշավների ուրեմն մեքենայի վրա երագույն դրոշներով կամ այսպես ասած ազդանշաններով եւ այլը միացյալ մարմինը հստակ այս կազմակերպչական առումով ունի որ ինչպես պետք է պահի հայ մարդը այդ օր իրեն կամ հայ վարորդը կամ հայ երիտասարդը ինչ պետք է հագնի այսինքն շոյի մի մասը եթե կարելի է այսպես անվանել իհարկե ամեն յուրաքանչյուր անձ ազատ է արդայդվելու այն ցեղով որ ինքը հարմար գտնի տրոշագով առանց տրոշագի ինչ որ գվերապերի քայլարշավին քայլարշավի դեպոգության մեքենաները քայլարշավի զուգահեռ երթալու կարելիություն չունեն որովհետև այս դարի ամբողջ փողոցը պիտի փակեն ոստիկանությունը հետևաբար կարելի պիտի չլա բացի ամբուլանսներու բարակային կամ այսան շատ հադուկ բարականերու որպեսի ո՞ մեկ մեքենա կարողանա քայլարշավի ընթացքին այդ փողոցներու վրա են երթալ անկարելի պիտի լա ինչ վերաբերի մասնագիտներուն անշուշտ մենք միունենանք շավիկներ որ միունենան ցեղասպանության քույները այս տարվա հարյուրամյակի քույները բիդի տրոշակներ բաստարներ զեդերվին ժողովրդին որբեսի քայլարշավի ընթացքին անոնք կարողանան այդ ձևով տրոշակները բռնած կամ բաստարները բռնած կալել Իսկն մարմինը այդ բոլորը սպասարկելու է։ Այո, ժողովուրդը։ Այո, մարմինը դրամատրելու է։ Ինչպես պետք է ժողովուրդը գա դեպի Little Armenia։ Ենթադրեն գլենդելիս կամ մենակ կարևոր հարց այդ է։ Որովհետև եթե պետք է խուսափիլ մեքենաով, սեպական մեքենաով լա փոքրիկ Armenia, Little Armenia կամ թրկական հիբադոսարան կալ, որովհետև մեքենա դեղավորելու դժվարությունը շատ մեծ է այսինքն գրեթե անգարելի է դեղ գտնել հատկապես Թուրքիոյի բարոսարանի մոտ բայց նաև Լիտլ Արմենիայի մոտ մենք հազարավոր մեքենաներով մասին խոսենք հետևաբար հարմարություններ կան այսինքն փոխադրագարկի թրություններ տասավորված են որբեսի ժողովուրդը կարողանա քայլարշավի մասնակցել հիմա դարբեր ծեվի փոխադրագարկի թրություններ կան նշանակված գետրոններ կան որտեղ բասեր բիդի մեկնին ավիքսանչուրսի արդվաժամը 8-ին թեպի Little Armenia այդ բասերը զանազան գետրոններ են բիդի լեն ես կրնամ ծեզի նշել այսինքն բավական ժամանակ կան է բայց գլենդել ենսինո պասադինա բուրբենք Tahanga, North Hills, Montebello, Van Nuys, Kanaga Park, եւ Santa Ana. Եվ դարբեր գետրոններ, եգեգեցիները, գետրոնները, որ արդեն բավական խանութներու մոտ նբարաններու մեջ կան ադեգությունը, բայց մենք մինչև ապրիլ 24 դեպապար բիդի ժողովրդին դեյակ պահենք ինչ որ պետք է եւ անհրաժեշտ է եւ այս մեկը այս գիրագի զադիգի օրը կարելի է ունել բոլոր եկեղեցիներու մուտքը երիտասարդները պիտի սեղան ունենան ու պիտի արձանագրեն անոնց որոնք գպապակին այդ բասերով կալ Լիտլ Արմենիա այդ նույն բասերն է որ Լիտլ Արմենիա պիտի փերեն հոնջոուտ պիտի սկեն պիտի երթան մինչև թրկական հիբադոսարան եւ վերջավորության պիտի վերադարձնեն այդ գետրոնները ինչու ուզենք որ արսանակրվին շատ կարեւոր է որովհետեւ մենք պիտի կարողանանք գտնել յուրաքանչյուր գետրոն քանի բասեր պիտի դրամատրվին որովհետեւ հարավելակույն թիվով ժողովուրդ այդ բասերու մեջ դեղավորվին
եւ հարավերակույն թիվով մասնակիցներ ունենանք գայլարշավին։ Այդ մեկը մեկ ցև է։ Անշուշտ սահմանապահ են բասերու թիվը։ Ուրեմն հավելյալ կարևոր ցև մգա, որ հետևյալն է։ 4 հատ parking-ներ կան, այսինքն գանկարներ, որ նշանակված են եւ ասոնք քաղաքապետարանի հետ համախորհուրդ եղած է։ Այդ գանկարները, որոնք հետևյալներն են, Dolby Theater, ինչ որ Hollywood եւ Highland-ի խաչմերուկին է, Los Angeles Convention Center, որ downtown է, North Hollywood-ի Metro Station, որ Lancashire Boulevard եւ Chandler-ի at Chandler, եւ North Hollywood-ի Metro Station-ը Universal City։ Ուրեմն ժողովուրդը գտնա իրենց մեքենաներով այդ գանկարները գալ, իրենց մեքենաները դեղավորել, ամբողջ օրվա համար հատուկ շատ աժան հիմը որոշված է, $7 յուրաքանչյուր մեքենայի համար, եւ մեքենայի մեջ յուրաքանչյուր անց, որ այդ մեքենայի մեջ է, սրի մետրոյի դոնս պիտի ստանա, ամբողջ օրյա սրի դոնս։ Ուրեմն այդ գանկարներու գից մետրոյի գայանները կան։ Բացի Convention Center-ին, ով քիչ մհերու է, բայց երթևեկություն պիտի լա, որպեսի մետրոյի գայանը դանի եւ բերե, ուրեմն այդ մետրոգայաններեն մինչև լիտր Արմենիա 20 ռուբլի։ Այսինքն մետրոգայանը պիտի դանի մինչև Hollywood եւ Western-ի անգյունը, որ գայանն է։ Եվ այդ մինչև Sunset, որ շատ մոտ է, կարելի է քալել եւ մասնակցիր քայլարշավին, որ ինչպես սիգը սկսի փոքրիկ Արմենիային եւ գվերչանա թրկական հիբալոսարանի արչեվ։ Գրավիտեք մեզ հիշում են, որ պետք է անցնենք կարճատարի, որպեսզի դուք շարունակենք այս նոտայից։ Հարգելիներս, կարճատարի եթերում մնացեք մեզ հետ։ Հարգելիներս, ովքեր որ նոր միացանում ես, ուրեմն այս պահին իմ զրուցակիցն է Ամերիկայի Միացյալ Նահանգների Արևմտյան Շրջանի ցեղասպանության հարեմյակի ոգեկուճման մարմնի անդամ Ավետիկ Իզմիրյանը։ Պարոն Իզմիրյան, շնորհակենք մեր զրուցը։ Կուզենայի կրկին անգամ հիշեցնենք մեր հայրենակիցներին, որ որտեղից պետք է մեքենաներն առնեն, ավտոբուսները որտեղից են աշխատելու, եւ ինչքան կարեւոր է, որպեսզի իրենք իրենց անձնական մեքենաներով չգան, որպեսզի տհաճ պատմության անակնկալ չլինի իրենց համար։ Լավ, ավտոբուսները զանազան գետրոններ են պիտի ելնեն, ինչպես Սի, Գլենդելեն, Սինոեն, Պասադինայեն եւ այլ ուրեմն քաղաքները, նշանակված գետրոններ կան այս գիրակի օր զադիգի արդիվ, երբ պատարակը վերջանա, եկեղեցի արջև, երիասարդները ներգավիդի կտնումի բոլոր եկեղեցիներու արջև, որպեսզի կարողանան արսանագրել բոլոր անոնց, որ կպապակին այդ ավտոբուսներով երթալ դեպի Little Armenia։ Մեյմը, որ Little Armenia հասնին եւ ավտոբուսներն իջնան, այդ ավտոբուսները պիտի երթան թրկական հիբալոսարան։ Երբ քայլարշավը վերջանա, նույն ավտոբուսներով պիտի վերադառնան այդ գետրոնները, ուր սկիզբը ավտոբուսներն օգտվեցան։ Երկրորդ գարելյություն հավանականությունը նշանակված են 4 հատ գանկարներ, parking-ներ, մեկը Dolby Theater, մյուսը Los Angeles Convention Center, մնացյալ երկուկը North Hollywood Metro Station, Lancashire եւ Chandler Gum Universal City, ուր $7-ի արժեքով ամբողջ օրը իրենց մեքենան գրնան հոն դեղավորել, եւ յուրաքանչյուր մեքենայի մեջ գտնվող անձ ամբողջ օրյա ծրի
մետրոյի դոմս պիտի ստանա, որպեսզի կարողանա մետրոյով երթալ մինչև Western եւ Hollywood, որ Western Sun City-ն արդեն ցույցը դսկսի եւ վերջավորության, երբ հիվանդոսարանի արչեւ ցույցը վերջանա, ամբողջանա, ծրի ուրեմն ավտոբուսներով իրենք պիտի դանինք մինչև այդ գանկարները, ներողություն, մինչև մետրոյի գայանները, որպեսզի կարողանան վերադառնալ գանկարները եւ իրենց մեքենաները վերցնեն։ Հետևաբար շատ կարեւոր է, որ խուսափին մեքենաներով քալ մինչև Լիտր Արմենիա կամ Հիվանդոսարան։ Պարոն Իզմիրյան, շատ կարճ է մեր ժամանակը, պետք է արդեն ավարտենք։ Հետաքրքրում է, թե այդ օրերին այդքան ժողովուրդը, եթե ծարավի, կամ եթե ունենանք հայրենակիցները, որոնք դիաբետիկ են եւ պետք է այդ պահին ծնվեն, ինչպիսի հնարություններ կա, եւ խնդրում եմ, մենք մեր ժողովրդից ինչ ենք ակնկալում այդ օրը, հայ մարդ ինչպես պետք է պահի, կամ ինչ պետք է տա, ինչ պետք է անի։ Առաջինը ասեմ, որ ամեն ինչ ապահովված է, ջուր, փոքր սնունդներ, բժշկական օգնություն, բժշկական գետրոններ, ամբյուլանսներ, այսինքն ժողովուրդը ապահով պիտի լինի, ասված չնե պամը բադայի ամիջական օգնություն պիտի ստանա։ Ինչը սպասում են ժողովուրդեն, ժողովուրդին սպասում ենք, ես բանջում եմ, եթե կարելի է, բանջում եմ, որ ժողովուրդը ներգաղթնվի։ Յուրաքանչյուր հայի հայու բարդականությունն է, նվազագույն բարդականությունն է այս քայլարշավին մասնակցել։ 6 մղոն քալելը Լոս Անջելեսի հանգիստ փողոցներեն բանը չէ, եթե մենք պահտադենք այդ նահանգներուն, որ ստիպեցան օրեր, շաբաթներ քալել ամենաթժվար պայմաններում տակ։ Հետևաբար մեր բարդականությունը յուրաքանչյուր հայու իր ընտանիքով, իր հարևաններով ներգա գտնվել այդ քայլարշավին մասնակցել։ 6 մղոն է այո, բայց ոչինչ է։ Շնորհակալություն, պարոն Իզմիրյան, հետաքրքիր զրույցի համար եւ կարեւոր զրույցի համար, եւ առաջիկայում վստահաբար կունենանք նույն թեման ավելի լուսաբանելու առիթներ կամ ձեր հետ, կամ Միացյալ Նահանգներից այլ անդամների հետ։ Շատ շնորհակալ եմ, եւ անգամ միևս կուզեմ, սիրելի հերոստատիրող, մի ուրանակ մեր նահատակները, մի ուրանակ մեր ասկը, մի ուրանակ ձեր բարդականությունը եւ ձեր մասնակցությունը բերեք քայլարշավին։ Այսքանով ավարտեցինք այսօրվա հատուկ թողարկումը, սիրելի հերոստատիրողներ, հիշեք, որ Զատիկի օրը, երբ որ գնաք եկեղեցի, այնտեղ երիտասարդները ձեզ սպասելու են, ուրեմն ցուցակներով։ Արձանագրվեք, որպեսզի Միացյալ Մարմնի անդամները հստակ պատկերացում կազմեն, թե քանի հատ ավտոբուս է պետք լինելու, որպեսզի կարողանան ապահովեն, ուրեմն, ձեզ տեղաշարժելու խնդիրը։ Մնացեք բարև, կհանդիպենք առաջիկայում նորություններով։ Շական սասունցի, իմ տեսած որովանից շատ հավանեցի, թող ինձ համար դառնա քույրուկ քեզ երկին, ես էլ երգեմ ձեր պսակը թանկագին։ Օյո բուսով են աղշական սասունցի, իմ տեսած որովանից շատ հավանեցի, թող ինձ համար դառնա քույրուկ քեզ երկին, ես էլ երգեմ ձեր պսակը թանկագին։ Երեկա այն օրը պայծառ լուսավոր, որ ձեր ձեռքը բանի ու ձեզ մուշտարին, մեր հայրը նորդ է ասել, ինեք բախտավոր, դա հել ջիվան, աղբեր կուկյան կիմերնի։ Ես ներսիկ ես, ներսիկ դեմ իսպիրյան, հողոր երկեմ ձեր սրտի սեն ասահան, հարտակ աստուն ու մեր սուրքոր նավասին, որով արջենք մեր արյոն շեղ արնածին։ Ես ներսիկ ես, ներսիկ դեմ իսպիրյան, հողոր երկեմ ձեր սրտի սեն ասահան, հարտակ աստուն ու մեր սուրքոր նավասին, որով արջենք մեր արյոն շեղ արնածին։
վարկյանքին հարտանքով նային, որ մեր տունը տարածքից արշավերինք, մենք հայենք մեր արմատներով մշեցի, հայը պիտի միշտ էլ ապրի հայեցի, դրանք եղբայրկյանքին հարտանքով նային, որ մեր տունը տարածքից արշավերինք, մենք հայենք մեր արմատներով սասունցի, հայը պիտի միշտ էլ ապրի հայեցի, բանալե ապո հարսալե կանու ժամապար, ոչ թե ուրիշ ուրիշ երկրներով տար, այլե հստակ քո երկրով պապական, Երևանից մինչև մայրաքաղաքան, ներս ներսիկս ներսիկեմ Իզմիրյան, կողոր երգեմ ձեր սրտիս են ասահան, հարկանք Աստծուն ու մեր Սուրբ օր լավացին, որը վարչենք ու մեր դինչը խառնածին, ես ներսիկս ներսիկեմ Իզմիրյան, կողոր երգեմ ձեր սրտիս են ասահան, հարկանք Աստծուն ու մեր Սուրբ օր լավացին, որը վարչենք մեր արյուն չէ խառնածին. Ոչ թե ուրիշ ուրիշ երկրներով տար, այլե հստակ քո երկրով պապական, Երևանից մինչև մայրաքաղաքան, ներս ներսիկս ներսիկեմ Իզմիրյան, կողոր երգեմ ձեր սրտիս են ասահան, հարկանք Աստծուն ու մեր Սուրբ օր լավացին, որը վարչենք ու մեր դինչը խառնածին, ես ներսիկս ներսիկեմ Իզմիրյան, կողոր երգեմ ձեր սրտիս են ասահան, հարկանք Աստծուն ու մեր Սուրբ օր լավացին, որը վարչենք մեր արյուն չէ խառնածին.